Այս պահի դրությամբ ակտիվությունը կարող եմ դիտարկել նորմալ, ունենք 51 ընտրող, այս արկադրությամբ 1802 ընտրողից, ընտրատեղամասում 1202 ընտրող կա։ Իսկ նախորդ ընտրություններին քանի՞ս են մասնակցել ու այսօր ինչ սպասելիք ունեք։ Նախորդ ընտրություններին կարծեմ մասնակցություն եղել է, ես չեմ եղել նախագահ, բայց կարծեմ մասնակցություն եղել է մոտավորապես 600 քանի հոգի եղել է, 680, մոտավորապես 680. Մասնակցությունը այն ժամանակվա դրությամբ կարելի է համարել քիչ 1802 ընտրողից, բայց այսօր տեսնենք։ Հա, քվեատոպի վրա ի սկզբանե փոքրիկ թղթով փակցված էր, պարզապես պոկվել էր այդ թուղթը, հետո այդ փոքրիկ թուղթը հանելուց հետո էլ չփակցրեցինք, բայց իրական կարևորը դրսում տեղամաս է։ Չէ, ինքը խախտում չի համարվում, որովհետև կարևորը դրսում փակցված է ու տեսանելի վայրում։ Կներկայացնեք իրավիճակ ինչպիսին է ժամը 9:10-ի դրույց։ Հանգիստ է, շատ ակտիվ չի դեռ, որովհետև դե գյուղական կիրակի է, ժողովուրդը դեռ աշխատանքի չեն, սովորաբար կեսօրից հետո է ակտիվանում ընտրությունը, էլի, այստեղ այս հատվածում, հանգիստ, նորմալ, առանց կուտակումների դեռ ընտրողներ չունենք, ի՞նչ կուտակումներ, նորմալ անցնում է։ Կոնկրետ այս հատվածում 1377 է ընտրատեղամասում։ Իսկ սովորաբար քանի՞ն են մասնակցում իջին վիճակը։ Դրությունը մոտ 700 հոգի, կոնկրետ այս տեղամասում։